Այն, որ հայկական բասկետբոլը վերջին տարիներին լուրջ առաջընթաց է գրանցում, դրանում երկու կարծիք լինել չի կարող։ Նախորդ տարի մեր ազգային ընտրանին չեմպիոն դարձավ փոքր երկրների Եվրոպայի առաջնությունում։ Հաջողություններ ունեցանք նաև պատանեկան մրցաշարերում։ Բասկետբոլի Հայաստանի ֆեդերացիայի և ՀԱՕԿ-ի հետևողական աշխատանքի շնորհիվ հաղթանակները շարունակվում են նաև մրցաշրջան 2017-ում և հայկական բասկետբոլն արդեն իսկ արցանագրել է աննախադեպ հաջողություններ։ Անդորայում կայացած միջև 16 տարեկաների Եվրոպայի C դիվիզիոնի առաջնությունում Հայաստանի պատանեկան հավաքականը անպարտելի հանդիպումների շարք անցկացրեց, տոնելով 6 անընդմեջ հաղթանակ, այդ թվում կիսաեզրափակիչում ջախջախելով Ադրբեջանի ընտրանուն։ Ջիբլալթարում չեմպիոնական տիտղոս նվաճեց նաև Վահագն Հարությունյանի գլխավորած մինչև 16 տարեկան աղջիկների հավաքականը։ Հայկական բասկետբոլի հաղթանակների շարքը շարունակեց մեր տղամարդկանց ազգային ընտրանին։ Հայկական սպորտի պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի ազգային հավաքականը հանդես եկավ աշխարհի առաջնության ընտրական փուլում և պատվախնդիր ելույթ ունեցավ, փչացնելով մի շարք ուժեղ հավաքականների տրամադրություն։ Ինչպես միշտ, հայկական սպորտի ոչ մի հաջողություն անուշադրության չի մատնվում ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի կողմից։ Հայրենական սպորտի ղեկավարը ամենօրյա հետևողականությամբ ուշադրություն է դարձնում ցանկացած մարզաձևի և այսօր օլիմպավան կատարած այցի ժամանակ հանդիպեց նաև բասկետբոլի ֆեդերացիայի ներկայացուցիչների հետ։ Շնորհավորելով գրանցած հաջողությունների կապակցությամբ Գագիկ Ծառուկյանը նշեց, որ մեծ աշխատանք է կատարվել ու արդեն իսկ հայ ժողովրդի մեջ հավատ կա, որ Հայաստանը կարող է հաջողություններ գրանցել նաև խաղային մարզաձևերում։ Այսօր ամբողջ ժողովրդին ցնցել եք, այսինքն ամբողջ մարզաշխարհն եք ցնցել, որ կարճ ժամանակահատվածում այս թիմային աշխատանքով կարողացաք մեծ հաջողությունների հասնել, նոր չեմ ասում, ես չէի հավատում, դա մեծ բան էր աշխարհաշրջան մասնակցել, բայց ամենակարևորը ասենք այսօր ժողովրդին կարողացաք այդ հաղթանակի նշանը ցույց տալ, որ այո, թիմային հնարավոր է կազմակերպել, ես ասեցի, չէ, որ մենք կարծատիպը կոտրել ենք, աննարին ոչինչ չկա։ Միշտ էլ թերություններ լինում է, հիմա նայելով, նկատելով, փոխելով, ավելացնելով, ուշադրություն դարձնելով, արդեն ոնց որ հասկանում ենք, որ շանս կա։ Ապագա կա, այդ ամենը։ Ապագա կա, իհարկե, այսօր աշխարհի մակարդակով մասնակցելու, որ երբեք չեն մասնակցել, ու 6 մրցաշարի մասնակցելով թիմային 6-ից 3 հատը հաղթել ենք, բայց հիմնական մեր բոլորի բան այդ ասենք թե պատմական, որ պետք է ասել աշխարհի առաջնության մասնակցեիք, վերջի խաղներ, որ ասենք թե մի քանի վերջի խաղակեսը, եթե ամենա վերջի, մի քիչ դեղը լիներ արդեն ամենի սաղ ազգը դրան ես մասին, բայց կարևոր էլի կատարել եք մեծ գործ, այդ հիմնական մեծ աշխատանքի, միասնական աշխատանքի արդյունքն է, եթե միասնական չմտածեիք, միասնական չգործեիք, այդ հաջողության չէիք հասնել։ Ուզում ձեր բոլորի շնորհակալություն ասել, իմացեք, որ մի ձեր կողքին եմ, ամեն ինչ պատրաստ եմ աջակցելու, կազմակերպելու, պարգևատրելու, խրախուսելու։ Ֆեդերացիայի ներկայացուցիչները Գագիկ Ծառուկյանի հետ քննարկեցին Հայաստանում Եվրոպայի առաջնության խմբային փուլի մրցաշար անցկացնելու գաղափարը։ ՀԱՕԿ նախագահն անմիջապես ողջունեց այն, նշելով, որ պատրաստ է հոգալ բոլոր ծախսերը։ Կազմակերպելը չող կազմակերպենք, բայց եթե մենք ենք կազմակերպում, հաղթանակը մերը պետք է լինի, ես իմ սկզբունքը դա է, պատրաստ եք, ուրեմն հայտը տուր, ասա բոլոր ամեն ինչով պատրաստ եք, նախապատրաստական ինչ պետք է պատրաստ եք, մնացածը պատրաստվեք, հավաքական ավելի է զորացեք, ընդգրկեք, ինչ վիզաներ պետք է կարգավորենք, կոգնեն, բոլորն էլ կաջակցեն, ոչ մի խնդիր չկա, մնացածը ապրեք, որ ցույց տվեցիք հնարավորա թիմային մրցակցել, մրցումների ժամանակ ապացուցել հաղթանակ արձանը։ Ֆեդերացիայի ներկայացուցիչները նշում են, որ այս հաջողությունները չէին լինի, եթե չլիներ ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի աջակցությունը։ Միշտ ավելի վստահ ես առաջ շարժվում, երբ թիկունքիդ հուսալի և ուժեղ մարդ կա։ Ասում են նրանք և հավելում, որ այդ դեպքում հաջողությունները երկար սպասեցնել չեն տալիս։ Այն սերունդը, որով այսօր մեծանում է պատանի բասկետբոլիստների, ես հաղթանակներով պետք է իրենք առաջ շարժվեն, պետք է ստիմուլ լինի երիտասարդ սերունդի համար, իսկ այդ ստիմուլը ապահովում են չեմպիոն թիմերը։ Պարոն Ծառուկյանի գործը բասկետբոլի ֆեդերացիային դա աննախադեպ է, որտեղ մենք գիտենք, որ ցանկացած խնդրի դեպքում մեր հետ կանգնած է մեր պարոն Ծառուկյանը և ցանկացած հարցում ինքը աջակից է լինում և դա ևս պարտավորեցնում է, որպեսզի ֆեդերացիան էլ ավելի լավ աշխատի։ Ես ուզում եմ շնորհավորել հայ ժողովրդին, որ մենք ունենք կայացած բասկետբոլային հավաքական, մենք էլ չենք սպասում, որ սենց լավ արդյունք կունենանք, մենք աջակցությունը ամեն ձևի զգում ենք, այս տարի շատ հեշտ եղավ մեր հավաքները կազմակերպել, որտեղ օլիմպավանի պես տեղ էինք մենք, որ նույն տեղը ապրում ես, նույն տեղը կարաս մարզվես, նույն տեղը հաց ուտես, որ անցյալ տարիներին
այս բանը չկար։ Միայն Գագիկ Ծառուկյանն է եւ Օլիմպիական կոմիտեն է, որ մեզ աջակցում են այս հարցում։ Մենք ապացուցեցինք, որ կարելի է զարգացնել խաղային ձևերը լուրջ մակարդակով, լուրջ մակարդակի վրա։ Նաև մենք վաղուց ենք ունեցել պատանիներով հաջողություն։ Հավաքների ընթացքում, ընկերական հանդիպումների ընթացքում, մրցաշարերի ընթացքում մենք խնդիրներ չենք ունեցել, զգալով, որ բոլոր հարցերը ապահովված էր, բոլոր մանրամասներով ինքը հետաքրքրված էր, ու մենք գիտենք, որ մենք ապահով ենք, ուզում ենք շնորհակալություն հայտնենք պարոն Ծառուկյանին, այնպես մարդիկ, որ շատ լինեն, սպորտը կզարգանա և կծաղկի։ Հայկական բասկետբոլում կատարվող աշխատանքը մարզադահլիճներում օրեցօր ավելացող երեխաներն ու մարզադահլիճում հավաքվող բազմահազար երկրպագուները թույլ են տալիս հուսալ, որ հայկական բասկետբոլը զարգացման ճիշտ ուղու վրա է եւ առաջիկայում մեր հաղթանակներն ու նվաճումները ավելի շատ են լինելու։ Արամ Մանուկյան, Հովհանես Քյուրչյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։